Պատմության մեջ ֆինանսական փաստաթղթերի ամենախոշոր արտահոսքերից մեկի շնորհիվ հայտնի են դարձել աշխարհի 100-ավոր առաջնորդների, քաղաքական գործիչների եւ միլիարդատերերի գաղտնի գործարքները եւ գաղտնի ակտիվները։ Նոր օֆշորային դոսիեն կոչվում է Պանդորայի փաստաթղթեր, այս մասին գրում է բրիտանական BBC.com-ը։ Ըստ լրատվամիջոցի ավելի քան 650 լրագրող, հետաքննող լրագրողների միջազգային կոնսորցիումի գլխավորությամբ ուսումնասիրել են միլիոնավոր ֆայլեր, որոնք վերաբերում են տարբեր երկրների 3 տասնյակ ներկա եւ նախկին ղեկավարների եւ ավելի քան 300 պաշտոնյաների գաղտնի ունեցվածքը։ Հրապարակման համաձայն փաստաթղթերը ի թիվս այլ բաների ներկայացնում են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կապը Մոնակոյի գաղտնի ակտիվների հետ եւ ցույց են տալիս, որ Չեխիայի վարչապետ Մագնատ Անդրեյ Բաբիշը, որը պետք է ընտրվի մեկ շաբաթից, չի հայտարարագրել օֆշորային ընկերություն, որի շնորհիվ ձեռք են բերվել 2 վիլլաները Ֆրանսիայի հարավում։ Պանդորայի փաստաթղթերը բացահայտում են նաև, թե ինչպես է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կողոպտել սեփական երկիրը։ Պանդորայի փաստաթղթերը ցույց են տալիս, որ Ալիևներն ու նրանց համախոհները ներգրավված են եղել Մեծ Բրիտանիայում անշարժ գույքի գործարքներում։ Ըստ այդմ Ադրբեջանի նախագահի ընտանիքն ու նրա մերձավորներն ավելի քան 400 միլիոն ֆունտ արժողության գործարքներ են իրականացրել Մեծ Բրիտանիայի անշարժ գույքի շուկայում։ Նշվում է, որ Ալիևների ընտանիքը 30 միլիոն ֆունտ շահույթ է ստացել Crown Estate-ում իրենց գույքի վաճառքից։ Գաղտնազերծված փաստաթղթերում կան տվյալներ այն մասին, որ Ադրբեջանի նախագահը 17 անշարժ գույք է ձեռք բերել Մեծ Բրիտանիայում, այդ թվում 33 միլիոն ֆունտ արժողությամբ գրասենյակային տարածք։ Անշարժ գույքի գնումը ներառում է մեկ շենք, որը 2009 թվականին 33.5 միլիոն ֆունտ ստերլինգով ձեռք է բերվել օֆշորային ընկերության կողմից, որի շահառուն նախագահ Իլհամ Ալիևի որդի Հեյդարն է, որն այն ժամանակ ընդամենը 11 տարեկան էր։ Ըստ լրատվամիջոցի Ալիևների գործարքներից մի քանիսը կարող են անգամ վարկաբեկել բրիտանական իշխանություններին։ Ներկայացված է նաև, որ Պանդորայի փաստաթղթերի վրա հիմնված զեկույցները հետաքննող լրագրողների միջազգային կոնսորցիումի գործընկեր լրատվամիջոցներում եւ այլ հրապարակումներում դեռ շարունակվելու են հրապարակվել։ Ըստ BBC-ի դրանք կպատմեն նաև այն մասին, թե ինչ արեց Վլադիմիր Զելենսկին օֆշորային ընկերության իր բաժնի մասի հետ Ուկրաինայի նախագահական ընտրություններում հաղթելուց առաջ։ Նշենք, որ Պանդորայի փաստաթղթերը պարունակում են տեղեկատվություն նաև Հայաստանում հանքարդյունաբերության ոլորտում արված ներդրումների մասին։ Բացահայտումների մասին առավել մանրամասն կհրապարակվեն առաջիկայում։ Բանակին անորակ սպառազինություն մատակարարելու դրվագով ԱԱՑ հարուցած քրգործը ցավագին կերպով ընդգծում է հայկական պետականության այն համակարգային անորակությունը, որի պայմաններում հասունանում էր աշխարհակաղակական կոլապսը կամ ծուղակը, որում հայտնվելու էր Հայաստանի Հանրապետությունը։ Բանն այն չէ միայն, որ տեղի է ունեցել այդպիսի հանցագործություն բանակի սպառազինության մատակարարման հարցում, որի հանդեպ փաստորեն փակ է եղել կառավարման մի ամբողջ համակարգի երկու աչքերը։ Բանն այն է, որ ԱԱՑ քրգործը վերաբերում է 2011-ից 2017 թվականի ժամանակաշրջանին։ Ընդ որում այդ ժամանակաշրջանը Հայաստանի համար բոլոր առումներով է եղել բախտորոշ։ Դա մի ժամանակաշրջան էր, երբ Հայաստանի հարցում կայացվում էին ռազմաքաղաքական ճակատագրական որոշումներ, որոնց հանդեպ հայկական քաղաքական օրգանիզմը ոչ միայն դիմադրունակ չէր, այլ վերածվել էր ըստ էության 5-րդ շարասյան։ Ի վերջո այդ շրջափուլում էր, որ այսպես ասած ընդդիմադիր մեդիա փորձագիտական եւ քաղաքական մի ամբողջ բևեռ ապահովեց Հայաստանի ճակատագրական որոշումներ պարտադրելու քաղաքական թիկունքը, հասունացնելով 2013 թվականի սեպտեմբերի 3-ը, երբ ռեգիոնում վերջնականապես հոգուտ Ադրբեջանի, իսկ խորքային առումով հոգուտ ռուս-թուրքական եվրասիական ռազմավարության +6 ռեգիոնալ բալանսը, որն ապահովում էր թեկուս հարաբերական կայունություն, խաղաղություն եւ որոշակի խաղաղ դիվանագիտական գործընթաց։ Այդ իրավիճակում հաճախ սկսեցին հնչել գնահատականներ, որ հատկապես սեպտեմբերի 3-ից հետո հայկական ինքնիշխանության վերջին թելը մնացել է հայկական բանակը,
զինված ուժերը, որոնց դիմադրունակությունն այն վերջին լծակն էր, որով պետք է պահվեր Հայաստանի վրա փակվելիք թակարդը։ Ավելին, միջազգային քաղաքականության համատեքստում հենց բանակն ու դրա թե զինվորական, թե քաղաքական ղեկավարության որակներն էին վճռորոշ լինելու, թե միջազգային անվտանգության համակարգի մյուս առանցքային խաղացողներն ու կենտրոնները որքանով էին նախանձախնդիր և շահագրգռված լինելու Հայաստանի հետ քաղաքական գործընթաց շարունակելու, Հայաստանը վերջնականապես ռուս-թյուրքական ալյանսին չհանձնելու գործում։ Այդ առումով հատկանշական էր, որ տվյալ ժամանակահատվածում բավականին մեծ էր հայկական պաշտպանական համակարգի հանդեպ հետաքրքրությունը, որը գագաթնակետին հասավ 2016 թվականի ապրիլյան պատերազմին, բայց թերևս հենց դրանից հետո էլ գահավիժեց, վերջնականապես ամրագրելով համոզում, որ իրականում զինված ուժերն այն ռազմաքաղաքական ինստիտուտը չէ, որը կարող է համարժեք արձագանքել աշխարհաքաղաքական իրողություններին։ Դա պարզ դարձավ թերևս այն բանից հետո, երբ ապրիլյան քարորիայում ակնառու դառնալով Հայաստանը կառավարած համակարգի սնանկությունն ու անհամարժեքությունը, դրան չհաջորդեց այդ իրավիճակը փոխելու թիվ 1 շահառուի բանակի պատասխանատու ռազմաքաղաքական վարկը պետական կառավարման համակարգն անհրաժեշտ որակի բերելու հարցում։ Ավելին, առաջին պլան սկսեցին իհայտ գալ մարդիկ, որոնք անօթաչու թռչունների մասնագետներ էին։ Ու թեև ապրիլյան քարորիայի առերևույթ գործոններին ծանոթ հայաստանյան հանրության համար եղավ համոզում, որ բանակը պահեց հայկական ինքնիշխանության և անվտանգության վերջին թելը, խորքային առումով սակայն, ինչպես ցույց պետք է տային հետագա զարգացումները, պարզ էր, որ բանակի ռազմաքաղաքական ղեկավարությունը չկատարեց իր գլխավոր առաքելությունը։ Թելը պահեցին զինվորներն ու սպաները, հերոսաբար դիմադրելով և կռվելով, սակայն դրան չհաջորդեց ռազմաքաղաքական ղեկավարության կռիվը Հայաստանի ներսում, պետական կառավարման համակարգը որակապես փոխելու համար, ինչը նաև կբերեր իրավիճակի, երբ Հայաստանը 2 տարի անց չէր կանգնի հեղափոխական փոփոխության անխուսափելիության առաջ և հնարավոր կլիներ ապրիլյան քարորիայից հետո ապահովել էվոլյուցիոն այնպիսի դինամիկա, որը միջնաժամկետ հեռանկարում կունենար ավելի մեծ արդյունավետություն։ Սակայն երկարաժամկետ հեռանկարում ընդամենը պարզվում է, որ ինքնիշխանության վերջին թելից և առանցքից սեփական բարեկեցության թելերն են թելել նաև մարդիկ, որոնք ոչ միայն չպետք է անեին դա, այլ տարիների ընթացքում պետք է ամեն ինչ անեին իրավաքաղաքական առումով այն ձեռքերը կտրելու համար, որոնք զրկում էին Հայաստանը դիմադրունակությունից, ծածկելով այդ ամենը բոլոր մակարդակներով հանրությանն ու դրա բջիջներին ներշնչվող մեր անպարտելիության մասին պաթոսով։ Պետք է խոստովանել, որ դրան զոհ էին գնում գրեթե բոլորս, միամտությամբ, որ գոնե բանակի պարագայում կան կարմիր գծեր, որ չի անցնի այդ համակարգը։ Պարզվեց, այդ համակարգի համար կարմիր էին միայն ինչ-որ մասնավոր կազմակերպության հարստացնող գծերը Երևանի փողոցներում։